Մակելին դիվո խնդրում հիշեք դուք ուր եք ասել, որ մասնիկ ասել, որպեսի հաջորդ դատական լիստին կարողանանք շարունակել։ Դատարանը այդ դատական լիստով ծանրակրվածնելու պատճառով դատական լիստը հետաձգում է և նշանակում է մեկ այլ հերթի, մասնարարապես 2022 թվականի մայիսի 23-ին ժամը 13:00-ին կողմերին հարմար է։ Ապա չէ կարելի մի քիչ վերահսկել դատը, մեկ էլ չէ հասել ամենակարևորը։ Արգելիները, ուրեմն մինուս է, արգելիները, մերսի, դուք էլ մի քիչ ուշ ներկայացնեք այդ դատը, կամ ընդեն դուք չեք ասեք, երկու ժամից կգան, ինչ կլինի որ։ Կլինի այն, որ յուրաքանչյուր ժամը 1, յուրաքանչյուր ժամը 1 կանոնավորական դիստեր է, մարդկանց կալանքի տակ, կարելի ասեմ, որ… Այստեղ քննում է մեկ մարդու գործ, այստեղ քննում է նորից կրկնում է 5000 զոհի գործ, մարդու բանը չի միայն է, 11000 վիրավորների շահի խնդիրը։ Այստեղ քննվում է ազգի գործ։ Հիմա տեսեք, այո, այո, եւ ոչ միայն, ոչ միայն Հիմա տեսեք, մի կարևորագույն բան կա, այս բողոքի քննության այս հարցերը նաեւ տեսեք, ժողովուրդ ջան, հուսահատության և կռիվ անելու այս պահին մի ուզում եմ հանդարտության կոչ անեմ։ Տեսեք, մեր հետ միասին, ձեր հետ միասին, այս դիրքորոշումն են արտահայտում դատավորները, այս նույն դատարանի դատավորները։ Հիմա կգա և կներկայացնենք, այսինքն դատավորները դուրս են եկել համակարգի դեմ, ոչ թե համակարգի, այլ օբյեկտիվությունը պահպանելով դատավորները կոչ են անում, որ այսպիսի խնդիրներ կա, պրոբլեմներ կա։ Ավելին ձեզ ասեմ, դատավորների միության նախագահը Ալեքսանդր Ազարյանը հրապարակավ դիմել է 9 օտարիական իրավական կազմակերպությունների, տարբեր կազմակերպությունների և կոչ արել է կապակցությամբ, որ դատական համակարգի նկատմամբ կիրառվում են աննախադեպ ճնշումներ։ Եվ այդ խախտումներից մեկն էլ սա է, այսինքն դատական համակարգ այնպես չի, որ եթե մակագրում են մեկին, որոնք որ ընդունելի մարդիկ են, այն մնացածներ բոլորն այդ խնդիրները այդպես կարգավորում են, այսինքն դատական համակարգում կան պարկեշ դատավորներ, որոնք որ հստակ կանգնած օբյեկտիվությունը տանում են առաջ։ Մենք հիմա ծնողների ամնիստիմում ներկայացրինք վերաքննիչ դատարանի նախագահին, որպեսզի հաջորդ անգամ ամսի 23-ին թեթևացնեն հիշյալ դատավորի Բիշարյանի ծանրաբեռնվածությունը, որպեսզի մեկ ժամվա կամ մեկ ժամ կեսվա միջ չտեղավորեն մեր դատավարությունը, որովհետև մենք արդեն ոյորդ անգամ գալիս ենք մեկ ժամվա ընթացքում, նիստը կիսատ է մնում, մեզ ուղարկում են տուն, և այնպիսի տպավորություն է, որ ծնողները բանուկ չունեն, միայն դատարաններում պետք է լինեն առավոտից երեկո։ Հետևաբար մենք պահանջում ենք, որ կամ գրավոր հենց հիմա մեզ պատասխանեն, որ այո, հաջորդ նիստը տևելու է այնքան, որքան որ պետք է, կամ հենց հիմա վերաքննիչ դատարանի նախագահի իշխանի ծնողների մոտ և անձամբ իր խոսքով հավաստիացնի, որ հաջորդ անգամ կհարգեն ծնողների պահանջը և դատավարությունը չեն ընդհատի կեսից և դատավորը չի փախչի դարիջից։